O sat çekelim. Nach Nach mekrot pejor jan lerutyan bargumenk mer zoheri hishatak'a heto nor ammenkas mer khoska asenk khienk havakvel inch pahanjunenk yev inch ugertunenk mer varshapetin Հարգելի հայ ժողովուրդ, այսօր մեր երկրի ներքին թշնամիները հայտարարում են, որ մենք պարտվել ենք պատերազմում։ Ես, Պողոսյան Գուրգենս, իմ 4 թորների հետ, որ եղել են ճակատում, չեմ պարտվել պատերազմում։ Պատերազմում պարտվել են այդ թշնամիները, որոնք հավաքված են իրենց տաքուկ ցենյակներում, պարտվել են Վանեցյանները, պարտվել են Քոչարյանները, պարտվել է Իշխան Սաղաթելյանները, որոնք իրենց բանդաներով կռվի դաշտում նկարվեցին ու փախան Երևանի կենտրոն իշխանություն փոփոխելու։ Հերիքա լափամանից զրկվել եք, հերիքա, թույլ տվեք ժողովուրդն ապրի, թույլ տվեք ժողովուրդը իր կյանքով, իր ստեղծագործ աշխատանքով իր կյանքը շարունակի։ Եվ մի խոսք ունեմ մեր հարգարժան պարոն Փաշինյանին, մեր վարչապետին, հարգարժան վարչապետ, ես որպես Հայաստանի քաղաքացի պահանջում եմ, թաղիր այդ թավիշը, թաղիր այդ թավիշը քո կաբինետների ամենախոր անկյունում, և ժողովրդի խնդրանքը, ժողովրդի պահանջը կատարիր, հերիքա այդ թշնամիները քանդեն մեր երկիրը, այդքան բան։ Խոսալու ինչ կա, բայց երկու բառ էլ կարելի ասել, Գուրգենը չասես, այս տեղական ինքնակառավարման մարմինների հետ հայտարարությանը, եթե հայտարարություն են անում ավականու ամենքապետի անունից, առաջ ժողովրդի կարծիքը, առաջ ժողովրդի ցանկությունն իմանալ այդ հայտարարության իմաստը ինչու՞ն է կայանում։ Ժողովուրդ 2018 թվականին այդ հայտարարություն անողների հետ միանշանակ, միաժամանակ Սերժ Սարգսյանի հետ մերժեց նաև դրանց։ Պարզապես այսօր ժողովուրդը, հանդուրժելով դրանց ներկայությունը, սուսարած սպասում է, որ իրենք իրենց ցանկությամբ կամ կհեռանան, կամ այս իշխանություններին սատար պետք անեն։ Բայց հարմար առիթի են սպասում, հարմար պահի են սպասում, անպայման, որպեսզի իրենք իրենց ՀՀԿ-ական խոսքը այդ տականգությունները անեն։ Բայց չի կարելի, չի կարելի, պարոնայք համայնքապետեր, Սյունիքի մարզը ամենա այս պատերազմում ամենա մեծ կորուստը կրած, ամենա մեծ թվով անհետ կորազների ու գերիների մարզնա, թողուս դուք այսօր համապատասխան միջոցներ ձեռնարկեք, որպիսի կարողանաք այդ սպասվելիք մարտահրավերներին դիմակայելու, դիմագրավելու, այս պետության հիմքերն է քայքայում։ Ով այդ իրավունքը ձեզ տվել, տղեր, միարեք, այդպես բաներ միարեք, ձեր դավաճանական կլանը 2018 թվականին հարմար պահի սպասելով, իրոք հողերը ծախելով հրաժարվեց, հողերը ծախելով հանգիստ առած ոչ մի արունի, առած ոչ մի բանի իշխանությունը տվեց այսօրվա իշխանություններին։ Այսքան էլ ժողովուրդը լրիվ հասկանում են, ժողովուրդը այսքան էլ պատկերացնում են, թե ինչա տեղ ունեցել, ինչա կատարվում, ու այդ չի կարելի նման բաներ միարեք,
դուք եթե հայտարարությունն եք անել, այդ հայտարարությունը դուք արեք ձեր անունից, ուրիշի անունից, ավականի ես դու համայնքապետ ես, քաղաքապետ ես, քո անունից հայտարարությունները, դու ինձ ստացել ես իմ մանդատը, իմ անունից դու իրավունք չունես հայտարարություն անել, մի արեք տղեր, մի արեք իրոք, դուք այդ ժողովուրդը ձեր թշնամին չի, ժողովուրդը ձեզ ընտրել է որպես համայնքապետեր, ընտրել է որպես ավականներ, դուք պետք է ծառայեք այս ժողովրդին, ոչ թե ժողովրդի կամքին, ժողովրդի ցանկությանը, հակառակ հակաիշխանական, հակաժողովրդական քայլեր անեք, այսքան բան ընդհանրեն է, ու մի խոսել էլի նորից, այո, պարոն Փաշինյանի վարչապետին, Արդելի Նիկոլ Փաշինյան, իրոք այդ թավիշը թաղելու ժամանակն է, այդ թավիշով Թավիշի արդյունքն է, որ հասանք այսօրին։ Եթե գոնե 1 տարի առաջ այդ թալանած 10 միլիարդից գոնե 1 միլիարդը հետ վերածնեին բյուջե, մենք ունենայինք մեր 100 հատ ATS-ները, ունենայինք 10 հատ թոփ համակարգերը, ունենայինք 50 հատ սմերժները, ու մենք հակահարվածը գտնայինք մեր տականքներին։ Ժամանակն է իրոք այդ թավիշը թաղելու, ժամանակն է թալանածը հետ բերելու, մարտահրավերները 7 տարի հետև չեն, սահմանը 500 կիլոմետրով ավելացել է, մենք ունենք բավականին շատ մեծ աշխատանք, որը որ կախված է փողից, իսկ այդ փողը թալանչիների շվեյցարական բանկերում, եվրոպական բանկերում, ամերիկյան բանկերում, քաղաքի անպայման դղյակների մասին հլա չասես, որ ամեն մի դղյակը 20 հատ 30 հատ ATS-ներ է, այսքան բան։ Հրաժարականի չի տալու։ Ոչ մի հրաժարական, ի՞նչ հրաժարական պետք է, ոչ մի հրաժարական, ժողովուրդը ամեն անգամ ամենտեղ 300 մարդ 400 մարդ հավաքվելով, եթե պետք է հրաժարական տայի քեզ, դենա 5000 մարդ կհավաքվենք, մայդի քարտուղարին հրաժարական պահանջեն, կամ ամերիկան 200,000 կհավաքվի, Բայդենին հրաժարական կպահանջել, մի նման բան, ոչ մի հրաժարական, 3000-ից հալա չեն անցել։ Մի հատ ազնի, ազնի, վարչապետ ենք ունեցել, ու վերջ, մնացածները լրիվ ծախու, քողի գերի, կյանքին, վարին, ժողովրդի կյանքի վրին թքած ունեցող մարդիկ են։ Այն գլխից, որ մտա Փաշինյանը այդ անասուններին չհանավ, այսօր մեղկնա։ Ինքը խոսում է, Եմի տեղերից արդեն նրանք իրաց գործում դասավորում են։ Պիտի այն վաղթ ես վզները տներ կտրեք, շպրտեք, որ իրաց նման անի։ Սա ժողովրդի փողերը կերել եք, դտտվեք իր ասմը, զենք չունի կրում, դես փողերը կերել ես, ժողովրդի փող ես թողել, որ Ծառուկյանի մի տանկի։ Ամեն մարդի մի դղյակը մի անձան։ Բանը գագիկը որտեղից է կարել ժողովրդին այդքան փողտա։ Ժողովրդին թվանել է կամա ժողովրդին, ժողովրդին չէս պատմանում։ Այսօր հասկուտի 5 մանեթի էտա ու վերջ։ Դեշ հիմ չեր խարխրում եք, սյունիքի չի սազը, սյունիքի չի սազը, ամոթա, ամոթ, մենք ենք ուլել պաշ պանեսյաների վրին, հեմի մեր սարքերի մի մատնեղը, որ կարգա թուրչը կասկերի սարքերը, սյունիքը վերցնեմ, որտե ես սյունիք վերցնեմ, սյունիքի տերը ես եմ, որտե ես, ոչ կլերսնեն, եթե մենք ստեղ ապրեմ ենք, ոնց եմ Մենք պահում ենք, ուրանք պահում ենք, մենք պահում ենք, իրանք բաժանում ենք, ինչի համար, ինչի են են 17 ոչխարները դուս եկել հրապարակ, են որ զանգել են պահմը ասում էր են, Ղարաբաղի նախագավոր ասում էր, օգնեք, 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 խիչ է ին կինում էտ պատվալներ եմ թակնվասները, խիչ են դուս կամ կինաները խեքից կիկունքում կաղնեին, որսոր էտ երեխեք ես վիճակին չինի։ Այս զոհերը սաղկապել են Փաշինյանի վզին, են ինչ անի, ինչ անի, մեր էրեք են շատ շատ սիրում եմ Հրանտ Թոխաչյանին, որ մեկը չի սիրում Հրանտ Թոխաչյանին, ես, որ մեկը չի սիրում Աշոտ Ղազարյանին, այսօր նրանց ծաղին հավաքորը մի տեղ դուրս է եկել մեզ համար, մեզ վերա կրշ, մեզ անող են իրակ մարդ տարը։ Թոխաչյանը քրտարախի պես դուրս է եկել երեխեքի խաղալքերը։ Ամենք մարդիկ իրաց համար աշխատում, իրաց համար, մարդ աշխատում այլ կուտարվա մեջ չին, ինչ պիտի անել, ինչ պիտի անել եք մարդը, չորս տղաս ծառայում են,
հիմա այս պահին ես Նիկոլից մինիտ կամ Վատման չեմ դժգոհ չեմ Ես քան վախտով ապացուց են մեր զինվորները ամեն ինչ էլ արել են Այսօր սահմանում կանգնած համարականաց Երկար տարիներ են անցել, որ մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում եւ երբեւե մենք չենք ունեցել նման ղեկավար, ինչպիսին Փաշինյանն է, ով մտածում է ժողովրդի մասին։ Իրապես միակ մարդն է հումանիստ, որ ժողովրդի մասին մտածում է։ Նա կարողացավ շատ-շատ կլանների բերել եւ պետականորեն սահմանված հարկերը հանրահավաքանել եւ ժողովրդի համար որոշակի հարցեր լուծել։ Եթե լինեին նախկին ղեկավարները, վստահորեն եմ ասում, Հայաստանի Հանրապետությունն էլ 3 օրվա մեջ գրաված կլինեին։ Թուրքերը եւ ադրբեջանցիները 3 օրվա մեջ մենք ունեցել ենք այդպիսի փորձ, որ ընդհանրապես պատերազմի ժամանակ բոլոր զինտեխնիկաները եղել են հալից ընկած առանց բարելանյութի եւ մեր տղաները լավ ելույթ էին ունենում, ասում էին բահերով էինք մենք դիմակայում ճշնամիներին։ Ի վերջո հիմա հարց են տալիս, լավ Փաշինյանը որտեղից է այդքան գումար տրամադրում կորոնավիրուսի հետևանքները հաղթահարելու նպատակով, որտեղից այդքան զինատեխնիկաներ կարողացավ վերել եւ դիմակայել ճշնամիներին 1.44 օր Սնունդը նույնպես։ Հիմա այդ գումարները միշտ եղել են, բայց եղել են այն մարդկանց գրպաններում, ովքեր այսօր պայքարում են նորից ետ գալու նպատակով։ Հարցը նրանում է, որ սյունեցիները ամենա անվախ, ամենա արի ժողովուրդն են համարվել մշտապես և միշտ մեր պատերազմական իրադրություններում առաջին անդամակրվողները եղել են սյունեցիները։ Եվ ամենաշատ զոհեր տվել են սյունեցիները։ Այսօր մենք խաղաղ հանրահավաք ենք անում։ Մենք չենք գալիս այստեղ մեմունություններ անելու, ինչպես Երևանում այնպիսի բաներ են անում, նայում ես իրոք լացդ է գալիս։ Միթե մեր ժողովուրդը այդքան անմիտ են, որ կարողանում են նման մարդկանց ետևից գնալ։ Սյունեցիներն այնքան խելացի են, բայց ո՞վ է գնում նրանց հետ։ Իրանք են էլ ցավը տանում։ Նրանք բոլորը կաշառված, հազար մարդ են հավաքվել։ Այո, գումար տրված մարդիկ են։ Այդ որ նոր ասացին մեր սիրելի դերասանները, դերասանություն անելու համար վճարվել են, դրա համար են այնտեղ դերասանություն անում։ Վստահորեն եմ ասում, որ մենք կարող ենք կանգնել Նիկոլ Փաշինյանի թիկունքին և հասնել նրան, որ նա պաշտպանում է ժողովուրդը։ Վստահորեն եմ ասում, որ այդ պայմանագիրը, այո, այդ պայմանագիրը կնքվել է դեռ Սերժի Քոչարյանի օրոք։
100% եմ ասում, դա կնքված է եղել նախկինում, հողերը վաճառված են եղել նրանց կողմից, այսօր ընդամենը 25,000 մեր զինծառայողներին փրկելու համար է ստորագրվել։ Չհաշված Ղարաբաղում մնացած այն բնակչության, ովքեր չէին կարողացել տեղափոխվել, ինչ-ինչ պատճառներով։ Ամեն դեպքում սա այլ ընտրանք չուներ։ Ես կարծում եմ, որ ով է լիներ նրա փոխարեն, այդքան բազմահազար մարդկանց փրկելու համար ստորագրելու էր։ Բոլորս պահանջում ենք, որ Նիկոլ Փաշինյանը մնա որպես վարչապետ, և բոլորս իր թիկունքին կկանգնենք, որպեսզի ինքը կարողանա շարունակել իր աշխատանքը և անել այն ամենը, ինչ որ պլանավորել էր հայ ժողովրդի համար անել։ Կեցե Նիկոլ Փաշինյանը։ Այն գլխից ճիշտ ես ասում, ամեն ինչ արել են, ամեն ինչ, այս երկիրը օրհասական վիճակի բերելով, սպառազինություններ չառնելով, ցալանով, ամեն ինչ արել են դրանք, այդ ստորագրությունը։ Պատահական չէ, որ 11 թվականին Կազանում ես ստորագրում էի, այլևս չստորագրեց։ Պարզ ասում է այդ մարդ, ուսուցիչ են զապ օրներ մի հատ զապիս են հանում, մտամատեսեք, ես 5 միլիարդի, ես միջի, դու այն 5000 դոլարի վրա կեթային գումար բաց մարդը ոչ այդ 5 միլիարդը չի ծախսում, ոչ չէ վերցնում։ Այդ ի՞նչ հեքիաթներ են պատմում, անցած թվերով այդ զապիսներ են անում։ 5 միլիարդ է տալիս, թողար դեն քարներ այդ մեզ։ Վազգեն Մանուկյանը, Վազգեն Մանուկյանը եղել է կաշառակեր, դասախոս, կաշառակեր, դասախոս, ես հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Իրաքերու կոմբոյի հետ, հերին կոմբո մականունով։ Եթե նա կաշառակեր դասախոսներ, ժողով չէր, 5 միլիոն փողը ով վերցրավ է։ Սրական բանկ էսօր կոկոսներով ապրում է այս մարդը։ 5 միլիարդ դարձած կլինի։ Հա, բայց այս ժամանակվա 5 միլիոնը։ Մեր ընկերոջը ոչ ոք իրավունք չունի մեր ժողովրդի անունից։ Միանը շար, ապրես, բայ հա։ Հայտարարելու, որ բոլորը դեմ են Փաշինյանին, դեր քիսի բան չկա։ Ոչ մեկ չեմ դեմ։ Մենք այսօր Տիրակի օրը կարողացել ենք այսքան մարդով հավաքել, շատերը չգիտեն, որ հանրահավաք է։ Վստահորեն եմ ասում, որ այս ժողովրդի մասսան կլիներ սրանից 100 անգամ ավելի, եթե շատերը իմանային։ Ուղղակի մի քիչ դժվարացել է այն հանգամանքը, որ ցուրտ է մի քիչ, որ յուղերից դժվարանում են տեղափոխվել։ Քուրի ջան, մեր յուղում այսօր ակնահող կա, զինվորի ակնահող։ Զինվորի ակնահող կա։ Դրա անդյակոտ յուղը ունի 2200 ընտրող։ Եվ 2200 ընտրողի անունից ոչ ոք իրավունք չունի հայտարարություններ անելու։ Այո, ոչ ոք իրավունք չունի։ Մենք ենք տերը մեր երկրի։ Այո, հերիքա խեղճապ։ Այո, ի՞նչա հերիքա էլի։ Ապրում ենք։ Բոլորիս գրպանները ծունեցուն չի սազում, ծունեցու մանավան ղեկավարին, դրան չի սազում, մեղրից սկսած իմինգենա Զաքարյան Մխիթարը, կամ Արտուր 100 անգամ հաճընկեր։ Դուք էլ ժողովրդին ինչի եք ժողովրդին դեմ եք հնդու։ Դուք էլ ժողովրդին ինչի եք ճշնամություն անում, ժողովրդը կեստանում սկողորձանում, դուք ծունեցեք, ինչ գործ ունեք, ձեր ինչնա պակասել, երկուս կես տարի այս մարդը ձեզ ասումա ձեր վրա թոզան ասել, էլի ձեր ուզածը անում եք, էլի ձեր տենդերները շահում եք, ինչ եք ուզում, էլ ժողովրդին քեք տանում կործանման, քեք դες հայտարարություններով հանդես գալի, տղեր, էլի եմ ասում, չի ասում ձեզ, մի արեք դες բաներ։ Մի քանի օր առաջ պատգամավորներից մեկն ասում էր, «Էս ի՞նչ է, բոլորիս գրպանները դատարկեցին»։ Ի՞նչ է նշանակում գրպանները դատարկեցին։ Որ ամեն ինչ օրինական դարձա, ապօրինի արտահոսք չկար դեպի իրենց գրպանը, ավելի ճիշտ ներհոսք չկար դեպի գրպանը, դատարկվեց, արդեն սկսեցին գրպանից դատարկել, դրա համար ասում են դատարկեցին գրպանները։ Թող լինի ամեն ինչ օրինականության սահմաններում, որ դրանից օգտվի մեր ժողովուրդը։ Այո, ամենաժողովրդական, ամենամարդկային Նարս Հայաստանում, աշխարհի ամենաազգ սեփականացումը, ամենալավ այդին սեփականացումը։
Կուլտուրայի տունը։ Կոմիկով ներքևի կուլտուրայի տունը բոլոր գիտեք փոքր տեղ է։ Հասանյակ տուն են սարքել։ Հեքիաթ չեմ պատմում, բոլորս գիտեն։ Դրա համար ինքը կպահանջի քաղաքական ինժեները եթե ցան ու կան մեր անունից դուրս տան բոլորը կապելու են եւ իրանք համար կազմում են։ Մենք պիտի հավաքենք եւ դեմ կանգնենք, թող ինքը հրաժարականը տա։ Այո, այո։ Իրանք հորը քրոշտեղ են գնացել պատերազմ։ Մի փրթե։ Հա։ Մի քսիսյանցիներ կա։ Իրանց հետ Վերակացի Արտուր Սարգսյանը գնացել Մորքուրի տղին Բինտո մի տեղը փափաթե իբր վիրավորա, չի վիրավոր չի։ Վերցրե բերելա։ Եթե դու այսօր կանգնել ես ժողովրդի անունից Նիկոլի հրաժարակ, ոչ մի հրաժարակա։ Ոչ մի, ոչ մի։ Մենք Նիկոլի կողմը եղել ենք, կանք լինելու են։ Այո, այո։ Մենք չենք նայի ոչ անձնի, ոչ ցուկ։ Մենք ոչ մեկից կոպեկ չեն բաժանել։ Թող հարամ լինի այն մարդու փողը, որ կվերցնի կգնա Երևանի 17 դավաճանային լանդակ հալանչիների հետ կկանգնի քրիս հետ մարդը։ Թող փորձի հանկարծ։ Մենք բոլորս պիտի ոտի կանգնենք, որովհետև հետ դաս չունենք։ Այդ 17 թալանչի դավաճան կուսակցություններ իրանց թալանի համար են բուն տանում։ Եվ Քոչարյանին բերելը։ Եվ հները Պողոսի անունով հետ կան։ Իդիջան ինչ կուսակցություն, ինքնը կնի կա, կնի տեղ իրան ձեն չի տալի։ Այդի կուսակցություն է։ Այդի ստացյոտ կուսակցություն։ Այդ ձենը չի տալի բերելը։ Նրան կուսակցություն չեն, սրան խմբակներ են։ Մեհոքիտ երկու հոգով մարդը կնի կուսակցություն են ստեղծի, ընտրություններին կնի կթեմ չի տալի։ Են Հալությունյաներ ինչ են, են մեկը կարը։ Նուրը։ Նուրը էր ինչ են։ Իրա հարազատ կնի կը իրան ձեն չտվալ։ Հարբեք կուսակցություն ա։ Խմբակ են, խմբակ, թալանչիների խմբակ։ Այո։ Վազգե Մանուկյանի տրել են Վազգե Մանուկյան, բա հետևի նովա։ Է հետևի մարդու։ Դիակները գերեզմանում են ալնում հողի տակ։ Վազգի։ Երևի փող չեն տվի չինտր ելա։ Այո։ Դիակ է։ Չի չինգարտ։ Սաղասակ։ Ոսացեք ուղղուն։ Հիմնականում ես կարծում եմ, այս բողոքի ակցիաները կազմակերպում են այն մարդիկ, ովքեր դասալիքներ են, որ մեզի չփաթեշվեն։ Դեմ են գնում, որպեսի Փաշինյանը չլինի ղեկավար, իսկ իրենք փրկվեն փաթեշվելուց։ Բոլոր նրանք են, ովքեր չեն գնացել պատերազմի դաշտ, չեն տեսել այդ արհավիրքները, եւ այսօր ուզում են իրենց ապահովա գրել։ Արաքի մեջ ուզում են հարցերը լուծեմ, որպեսզի չբացահայտի թողա դավաճան։ Բալասանյան դիտում որ դեղ է։ Այնտեղ հավաքածները բոլորն դավաճանները որ դեղ է։ Ողանելուսի սամոն որ դեղ է եղել։ Ոնց են ձորքերին հետ տվել։ Լինյան մենք պահում ենք, դուք քացեք արխայինեսի մենք պահում ենք, հետևից հանձնում են։ Այդ ուզում ես շատ արագի մեջ։ Այո, բոլոր պոստերը դատարկել են տվել, որ դան լցվեն ուտելը։ Բա Քոչարյանը Սերժիին քի գնացն դա անմիջապես։ Գրացին հա։ Միայն նա չէ, նրա Քոչարյանը, Վազգեն Մանուկյանը, Վազգեն Մանուկյանը իրենց է։ Ստեփանակերտի Արմենիա հյուրանոցում իրանց համար նստած են եղել եւ կարողացել են խամաճիկներին օգտագործել, որպեսի այո, բոլորին կարողացել են մատի վրա պտտել։ Անպայման արել են բոլորը։ Ես խնդրում եմ ժողովուրդ, նախկին մաֆիայի, մեր նախկին պաշտպանության նախարարի դղյակը ցույց տվեցին։ Փարիզի Ենեսեյան պալատը։ Բայց դուք պատերազմ մեր բանկերն այ այնտեղ են։ Մեր անոթաչու սարքերը այ այնտեղ են։ Ատում այն ռում կարնես նրանով, ի՞նչ անոթաչու։ Ատում այն ռում սարքերը։ Հայաստանի Հանրապետության ցանկացած բնակչի, Հայաստանի Հանրապետության պետական աշխատավարձով ո՞վ կարող էր դղյալ կառուցել, ոչ ո՞վ։ Գվարդիր արվել չեն կարող։ Այո։ Ոչ ոք չէր կարող։ Բոլորը մեր ժողովրդին հարստահարած քալանած գումարներով են։ Հարգում ենք Նիկոլ։ Հարգում ենք ուժը։
Հարգում ենք նրա բոլոր արած քայլերը, անդյակոտ յուղը մի մարդու նման, մի մարդու նման, կայնածա Նիկոլ Փաշինյանի կողքին, և ոչ մոգ իրավունք չունի անդյակոտ յուղի ամնից, ինչ որ լիազորություններ տա, թե մենք դեմ ենք, ամբողջ Սյունիքը կայնածա Նիկոլ Փաշինյանի կողքին, թող մտածեն իրանք, ովքեր փախվել են, և չեն կարողանում հիմա դուրս գալ ժողովրդի դեմ կայնել, խոսեն, իրանց ներկայացնեն որպես ղեկավար։ Մենք պատրաստ կայնած ենք հարգելու և պահելու ենք մեր Հայաստանը, մեր ղեկավարը լինելու Նիկոլ Փաշինյանը։ Ապրես, ապրես, այո, միայն Նիկոլ Փաշինյանը, միակ արժանի մարդը։